Ողջույն, ինձերդեմ ես Ագնեսը ու այսօրվա վիդեոյում ես վերջապես ձեզ ցույց եմ տալու Սևորփաթի իմ գնումները։ Իրանք ստեղ են մեծ տոպրակներով։ Իրոքը ես մեկ ու ստեղ երկու։ Հիմա կասեք ինչ ես այսքան պատվիրել, կարեք ես վիդեոն նայեք մինչև վերջ ու ես հաթացույց եմ տալու, իսկ որը որ փորձելու է, փորձելու եմ։ Իրականում ինչ կա ստեղ, մի քանի բաննա, որ բացել եմ ու օգտագործել եմ, մնացածը սենց տոպրակներով փակա, որովհետև ես վիդեոն ինչ ծուխո դրսում։ Մի քանի բան բացել եմ, իսկ մնացածը փակ եմ թողել, որովհետև ինքը իրականում unboxing վիդեո է ու մենք այսօր իրար հետ ենք տեսնելու, թե ինչ եմ պատվիրել, որովհետև կես արդեն մոռացել եմ ինչ եմ պատվիրել ու ընդհանրապես լավնա թե վատնա։ Ինչ այլ ոչ, շատերի հետաքրքիր է, թե ոնց եմ կատարում online գնումներ, ոնց եմ պատվիրում սենց բաներ։ Ասեմ, Հայաստանում կա մի հատ ընկերություն, Onex, իրանք ունեն իրենց կայքը ու երբ դու իրենց կայքում գրացվում ես, իրանք տալիս են քո անձնական հասցեն Ամերիկայում։ Իսկ եթե դու այդ հասցեն ունեցար, դու կարաս ցանկացած խանութից online գնումներ կատարել։ 4-ից 8 աշխատանքային օրում հասնում է ձեր մոտ, դու գնում եք, ձեր առաքման գումարը վճարում եք ու պատվերը վերցնում եք։ Շատ հեշտ է ամեն ինչ, մանավանդ որ շուտով Վալենտինն է գալիս, ես ուստի եմ շատերդ, այդ թվում նաև ես, հաստատ ինչ-որ մի բան պատվիրել եմ, ոչ թե ստեղից գնալ եմ թանկ առնեմ։ Նենց որ եթե հիմա պատվիրեք Վալենտինի համար, ձեր պատվերը մինչև փետրվարի 14-ը կհասնի։ Անցանք մեր unboxing-ի։ Կսկսենք ASOS խանութից, իմ սիրելի ASOS խանութից։ Ուրեմն իրանք ինձ այսինքն մեծ տոպրակով են ուղարկել, շատ չեմ ուզում ճրճրացնել, որ ձայնս լսվի։ Մոռացել էի, ստեղ սենց մի հատ էլ ունեմ ես, ստեղ իմ շամպուիններն են։ Կտեսնեք թե ինչով եմ գլուխս լվանում, չգիտեմ ինչքանով է կարևոր ինֆո ձեր համար, բայց ամեն դեպքում կտեսնեք։ Ուրեմն պատվիրել եմ այս պայուսակը, ոնց հասկացեք, ես իրեն արդեն օգտագործել եմ։ Այս պայուսակները հիմա շատ տրենդի են, ակտուալ են ու ես ինչի հենց այս գույն պատվիրեցի, ինքը մի քիչ տենց ստանդարտ է դուրս գույնը, որովհետև իմ բոլոր պայուսակները կամ սև են, կամ չգիտեմ, բեժ գույնի են, կամ սպիտակ, ինչ-որ sense նեյտրալ գույների մեջ են, ու ես sense մի հատ վառ բան եմ ուզում, որովհետև ասել եմ, իմ համար պայուսակը այն դետալներից մեկն է, որ outfit-ը կարա լրացնի ու տեսքի բերի։ Այսինքն, եթե դու հագնում ես sense մի գույն հագուստ, դու կարաս sense մի հատ պայուսակով քո look-ը լրիվ փոխես։ Հա, հիշեցի։ Ստեղ ունենք sense սև մայկա, ասեմ ժողովուրդ, ասոսը այն կայքն է, ինքը բրենդ է, բայց ինքը sense մի հատ ընդհանուր խանութ է, որի մեջ տարբեր բրենդներ են վաճառվում։ Այնտեղ կարող եք գտնել Bershka, Adidas, ինչ բրենդ ուզում եք։ Այս մեկը կոչվում է Collusion, ես հենց էլի եմ մայկա պատվիրել ու իրենց որակին շատ է դուր գալիս։ Այս ոնց տեսնում եք, սև crop top-ը, oversize, ինձ օրինակ շատ է դուր գալիս, երբ որ ես մայկաների վզի հատվածը սենց այս կտորից հա ու սենց լավ ընդգծված է։ Եթե ուզում եք նորմալ որակի t-shirt-ներ պատվիրեք, կարաք այս բրենդից օգտվեք, որովհետև իրանց t-shirt-ները ինչքանով որ ես եմ փորձել, այնտեղ մի հատ էլ ունեմ, իրանք սենց մի քիչ են որ հաստ նորմալ կտորի են, էլ ինու չեն թափանցում։ Հաջորդը, այս իմ, չգիտեմ, երևի ամենաշատ սպասված շորն է, համառային շորիկը։ Ես չեմ հասկանում, որ շոր են կարում, չեն մտածում, չեն ուզում ասած մի քիչ ափսոսան, այդ անտեր կտորը մի քիչ հաստանեն, որ չթափանցի ու տակից ինչ որ ստիպված բաներ չհակնես։ Օ՜, ստեղ ունենք էլի շոր, ամարային զգեստ։ Ու, այս աչքիս էլի շատ սիրուն է։ Աստված, շատ սիրուն է։ Դիմացը ոնց տեսնում եք, sense սուր է, իր վրա գալիս, թևերը մի քիչ sense line են ու երկար են, իր հետևն էլ է շատ սիրուն, sense բացա ոնց տեսնում եք ու թելով կապվում է վերևը։ Իրականում երբ որ մեջքը մի քիչ բացա լինում այդ հատվածը, ես այդ հագուստներից փորձում sense խուսափեմ, որովհետև իրանց մի քիչ շատ դժվար է, ասած ես չգիտեմ տակից ինչ հագնեմ, նեմ որ հարմար լինի, որ չնեղեմ, որ այդ հետևը չերևա։ Դրա համար է սենց հենց տենց շորա լինեմ, միանգամից ասում օքեյ, հաջող։ Հաջորդ ապրանքը որ պատվիրել եմ, այդ սապուկներ են։ Վուալա, իմ համար շատ կարևոր է, երբ որ ես սապոկ եմ առնում, այս վերևի հատվածը սենց ոտքս գրկի, ոչ թե ազատ տարածք լինի, որովհետև տենց ոտքս ավելի բարակացից տալիս ու մի խոսքով ավելի սիրուն է իմ համար։ Իմչալը ձեզ ասեմ, կարողա ձեզ էլ պետք է այդ ինֆոն, ես հագնում եմ 36 եվրոպականով ու ամերիկյանով 6, բայց
Ես պատվիրել եմ US 6, ինքը եկել է 37 համար այս սապոքը, ու բախտս բերեց, որ ինքը ինձ վրա լավ է եղել։ Հենց որ հիշեք, եթե կոշիկ եք արտում, անպայման հենց իրա size chart նայեք։ Իմ ամենասիրելի ու հարազատ շամպուններն է L'Oréal-ի շամպուններից, ուրեմն այս շամպունը ոնց եմ գտել։ Ինձ պետք էր առանց սուլֆատի շամպուն, որովհետև սուլֆատը, եթե գիտեք, շատ վնաս է մազերին, այնտեղ չգիտեմ, կարա մազաթափություն առաջացնի ու տարբեր էլի տենց պրոբլեմներ։ Հետո եթե ձեր մազերը կերատին է կարել, էլի ցանկալիա գնեք նենց շամպուն, որ առանց սուլֆատ է լինի։ Սենց մի բան ասեմ, եթե ձեզ դուր են գալիս վանիլ, կոկոս, նուշ, այդ հոտերը, ուրեմն ձեզ հաստատ դուր կգա այս շամպունի հոտը։ Ես այդքան շամպուն եմ օգտագործել, բայց այս շամպունը իմ մազերը նենց ասենց փափկացնում, նենց փափուկ է սարքում, որ ցույց տուեմ մազերը գրկեմ։ Չգիտեմ ոնց պետք է տանեմ, բայց հեսա։ Ինքս էլ մեծ անտոների մեծ ծուփա ցանը, ու ինչի՞, որովհետև իր մեջ կար, հեսա ցույց տամ ինչ կար իր մեջ։ Եթե դուք ինձ Instagram-ով հետևում եք, դուք շատ տեսած կլինեք, որ այս կուրտկան եմ ես գրում։ Այս ծուփը ինչ կա իր մեջ, բոլորը պատկերել են Forever 21-ից, իմ չելոց այդ խանութը սնանկանում է, ու ամբողջ Եվրոպայում իր խանութները փակվում են։ Լուրջ, իմ աչքով եմ տեսել, ինքը անենց տաք է։ Այս եղանակին ես -4 ա դրսում, հագնում եմ ու չեմ մրսում, այդքան տաք է։ Ու հետո ասեմ, ինչ ամենաշատ այս կուրտկայի հետ դուր եկավ, այս 3-ի համադրությունը։ Ձիգրովկան, վարդագույնը, շատ բաց, ու ջինսը, չգիտեմ, համար տան շատ թույն միքսեր։ Ես իրան սիրեցի, ու այս կուրտկան, երբ որ ես հագել էի, առաջին օրվանից, ով տեսելա, խնդացել է հագի։ Էս ինչ ես հագել, էս ինչ ցիգրովկա, էս ինչ կուրտկա, հենց մարդիկ առաջ չնկատեց այս կուրտկաս ու չխնդաց։ Մենակ մի հոգի ասաց, որ լավն է, ու այդ իմ ընկերուհի ցինաներ, ցինոսրտիկ, եթե նայում ես այս վիդեոն, գոյև այնքանով, որ այդքան խնդալուց հետո այս կուրտկեն մեկ այն դուրս գալիս է, ես իրեն հաստատ հագնելու եմ։ Հագնելու եմ, որն է, հագնում եմ։ Եթե ինչ-որ բան հագնում ես, այդ քեզ դուր է գալիս, պարտադի չի, որ այդ բոլորի դուրը գա։ Այդ դու ես, այդ քո ճաշակն է, այդ քո ինքնա արտահայտման միջոցներից մեկն է, ու դու ես որոշում ինչ ակնես։ Ստեղ ունենք սենց գեղեցիկ նասկիներ, նայեք, վարդագույն, կարմիր չկա, ստեղ ավոկադո կա, կոպիտելի չկա, շատ խելացիք, ու իհարկե դեղին բանան։ Օքեյ, անցանք առաջ։ Հիմա կասեք, ես ինչի ես պատվիրել։ Ես ես կպատասխանեմ, որտեվ սևոր պատեր, որովհետև հավեսա, չգիտեմ։ Օկո, պերհեկտ։ Լինում է բոլորը դուք, որ նենց բան եք պատվիրում, որ չգիտեք ինչի համար։ Ես գրել կա եմ պատվիրել, բայց ասեք, որ շատ հավեսա։ Ես հիմա կբացեմ իրան, hot water bottle heater։ Աշխարհում ինչքան բարդ կար, սա կպցրել էին իրար։ Ֆու։ Սկզբից որ բացեցի, ինչ որ այն վատ ձկան հոտն եկավ, բայց որ սենց քաշում եմ, իմ մանկության հոտերից ինչ որ ռեզինի հոտ է, բայց չգիտեմ այս հոտը որտեղից է ծանոթ։ Օքեյ, որ այսքան հոտ ուտում եմ։ Հրեշալի ավակ, այստեղ նայեք։ Իր մեջ ջուր ես լցնում ու օգտագործում ես, չգիտեմ, կարս պարկես ջուր լցնես, դնես քո կողքը, ուղակի տակացնի ինքը քեզ։ Իրականում ասեմ, հենց այս ինչի եմ պատվիրել, ինչքան էլ որ տենց խնդալու է, ինչքան էլ որ տենց տարենակ է, այն ամսվա այն օրերին, երբ որ տենց ամեն ինչ ցավում է եւ այլն, ասենց վատ վիճակներ, ես իր մեջ մի քիչ տաք ջուր եմ լցնում, ոչ շատ տաք, ուղակի տաք ջուր, ու ասենց դնում ես փորից ներքևի հատվածում, ինձ այդ օգնում է ու ցավն անցնում է, չգիտեմ։ Կարակ դուք էլ փորձեք, մեկ էլ տեսակ ձեզ էլ օգնեց, բայց հիշեք, շատ տաք չէ, ուղղակի մի քիչ տաք։ Ես ես վերջին շրջանում սկսել եմ արտասրահ գնալ, սկզբում տենց հավես չկար եւ այլն, ու փորձում եմ ամեն հնարավոր բան անել, որ այդ հավեսը տեղը լիներ, դրա համար պատվիրեցի իմ համար մարզասրահի շորեր, այս մայկանը, կողքից թևերը սենց երկար բացն են, որ սենց բաց է լինում, ու տակից երբ որ դու տոպ ես հագնում, այդ տոպը երևում է։ Օքեյ, ես մեկը խնդրում եմ, սիրունները, ինքը փաստորեն զինվորական պրինտ է, ճիշտ ասած նկարը մի քիչ գույնը ուրիշ էր, մի քիչ ավելի sense հաճելի բաց sense վարդագույն էր, ես մի քիչ չգիտեմ ինչ գույն է, չգիտեմ դուրս գալիս է թե չի, ինձ թող պետք է հոգնեմ, որ նոր ասեմ։ Ընդհանրապես ես Forever 21-ի շորերը ֆիթնեսի համար շատ լավն են, էլի այդպես բաներ ունեմ հենց ջիմի համար, ու իրանք էլի նույն տենց ձիգ ու սենց ոնց ասում են support անող շորերից է։ Հենց որ եթե չգիտեք որտեղից ջիմի համար շոր գնեք, սենց անեմ, որ մոտավոր զգաք ինչ ձիգ է ինքը։
Okay, դա էլի նույն print-ն է, print-ի համար էլի բան չեմ ասում, իսկ ձևը լրիվ եմ ուզած ձևն է։ Ընդհանուր սենց ամփոփեմ, հա, ինչ եմ մտածում ես գնումների մասին, 90%-ով ես գոհ եմ։ Եթե հավանեցիք վիդեոն, դրեք like ու կոմենտներում գրեք, թե այս բոլոր գնումներից ամենաշատը որը հավանեցիք եւ որը չհավանեցիք։ Ձեր հետ է ես, Ագնեսը, հաջողություն։